Մենք հայերս առաջին քրիստոնյա ազգն ենք երկրի վրա։ Մեր հավատը օգնել է պահպանելու մեր մշակույթը ամենածանր ժամանակաշրջաններում։ 387 թվականին Հայաստանի տարածքը կիսվեց ռոմեական և պարսկական կայսրությունների միջև, ինչի հետևանքով հայ ազգի միասնությունը վտանգվեց։ Միայն քրիստոնեության ամրապնդման մեջ էր հնարավոր գտնել մեր ինքնության փրկությունն ու պահպանումը։ Մեր կրոնի էությունն ու քրիստոնեության ճշմարիտ իմաստը ճանաչելու համար մենք պետք է Սուրբ Գիրքը թարգմանենք մայրենի լեզվով։ Մեր գրերի պատմության մեջ առանցքային դեր է խաղացել հայոց այբուբենի ստեղծող մեծ գիտնական լեզվաբան Մեսրոպ Մաշտոցը։ Որպես թարգմանիչ նա հասկանում էր, որ առանց սեփական տառերի Հայաստանի բնակիչները չեն կարող հասկանալ Աստվածաշնչի տեքստը, և այդ պատճառով նա որոշում է սկսել հայոց այբուբենի ստեղծման աշխատանքները։ Անշուշտ նման բարդ գործում նրան աջակցություն էր պետք, որը նա գտնում է իդեմս կաթողիկոս Սահակ Պարթևի։ Հայոց եկեղեցու առաջնորդի հետ միասին նրանք սկսում են համապատասխան այբուբենի որոնումները եկեղեցական գրքերի թարգմանության համար։ Մեսրոպ Մաշտոցի նախաձեռնությամբ վաղարշապատում ստեղծվում է հատուկ սինոդ, որը սկիզբ է տալիս հայոց այբուբենի ստեղծման գործընթացին։ Հայաստանի թագավոր վռամշապուհը, իմանալով եկեղեցական տաճարի մասին, քաջալերում է նրանց նախաձեռնությունը։ Նա Մեսրոպ Մաշտոցին և կաթողիկոս Սահակին տեղեկացնում է միջագետքում հին հայկական տառերի գոյության մասին։ 404 թվականին արքայի բանագնաց Վահրիչ Պալունին Հայաստան է բերում հին հայկական նամակներ, որոնք նրան են փոխանցել միջագետքի եպիսկոպոս Դանիելը։ Մեսրոպ Մաշտոցը և Սահակ Պարթևը, ընդունելով այդ դանիլյան գրերը, համառորեն փորձում են վերականգնել դրանք։ Վռամշապուհ թագավորի հրամանով ստեղծվում են նոր այբուբեն գրագիտություն սովորելու համար։ Այսպես հայոց լեզուն առաջին անգամ հայտարարվում է որպես պետական լեզու, իսկ Մեսրոպ Մաշտոցը, ստանալով վարդապետի աստիճան, սկսում է ուսումը, օգտագործելով դանիլյան գրերը։ Սակայն որոշ ժամանակ անց Մեսրոպ Մաշտոցը գալիս է այն եզրակացության, որ այդ այբուբենը թերի է և ի վիճակի չէ արտահայտելու հայոց լեզվի հնչյունաբանությունը։ Արքայի հրամանով և կաթողիկոսի համաձայնությամբ Մեսրոպ Մաշտոցն իր լավագույն աշակերտների հետ ուղևորվում է հյուսիսային միջակետք, Ամիդ, Եդեսիա և Սամոսատ քաղաքներ։ Այսպես է սկսվում պատմության մեջ առաջին լեզվաբանական գիտարշավը։ Իր աշակերտներին նա բաժանում է երկու խմբի, մի մասը նրա հետ մնում է Եդեսիայում ասորական գրերը ուսումնասիրելու համար, իսկ մյուսին նա Սամոսատ է ուղարկում հունարենը ուսումնասիրելու համար։ 405 թվականին լեզվաբանական մարակրկիտ ուսումնասիրությունից հետո Մեսրոպ Մաշտոցը ստեղծում է 36 հայերեն տառեր, որոնք դասավորում է հունական այբուբենի տառերին ուղիղ համապատասխան։ Դրանից հետո նա ուղևորվում է Սամոսատ, որտեղ հույն հմուտ գրիչ Գեղագիր Հռոփանոսի հետ կատարելու գործում է նշանագրերը։ Սամոսատում հայոց այբուբենի ստեղծման աշխատանքները վերջնականապես ավարտվում են։ Օգտագործելով նոր հայկական այբուբենը, Մաշտոցը, նրա երկու աշակերտներն ու Հռոփանոսը ձեռնամուխ են լինում Աստվածաշնչի փոքր հատվածների թարգմանությանը, ճանաչել զիմաստություն և զխրատ իմանալ, «Սբանս հանճարոյ»։ Սողոմոնի առակից այս հատվածը դառնում է առաջին նախադասությունը, որը Մեսրոպ Մաշտոցը թարգմանում է հայերեն։ Հայաստան վերադառնալուց հետո Մեսրոպ Մաշտոցը հանդիպում է Սահակ կաթողիկոսի հետ։ Հայ եկեղեցու առաջնորդը նրան մի խումբ վանականներ է տրամադրում, որոնց հետ միասին մեծ գիտնականը վերջնականապես որոշում է հայոց լեզվի հնչյունաբանական և ուղղագրական նորմերը։ Այդպես է հորինվում հայոց այբուբենը մարդկության պատմության մեջ գրության ամենակատարյալ համակարգերից մեկը։ Մեսրոպ Մաշտոցը ուսուցիչ է, ով մեզ հնարավորություն է տվել մեր լեզուն փոխանցելու սերունդներին, ճանաչելու քրիստոնեության իրական էությունը և դարեր շարունակ ի ցույց դնելու մեր պատմությունը, մշակույթն ու ինքնությունը։ Այս այբուբենը ստեղծվել է հանճարեղ մարդու կողմից։ Հայրենիքի վառ զգացումով ստեղծվել է մի անգամ և ընդմիշտ, այն անթերի է։ Այդ մարդը աստոնման էր արարման օրերին։ Նա կատարյալ է, ինչպես այս այբուբենը։ Նրա անունն է Մեսրոպ Մաշտոց։ Անդրեյ
բիտով։